Ինձ ասում ա, ինչի համար ես մենակ դու տրանսպորտից խոսում, ասի կեսը մեքենա ունեն, կեսն էլ լեզու չունեն։ Այսպես գյուղ եկած պաշտոնյաներից մեկին Պետրովկայի համարձակն է պատասխանել. Ի տարբերություն իրեն չկաներին հարմարված գյուղացիները լուր են, անգամ երբ հազարից մեկ փողկապավոր է երևում։ Ասի նայիք, ոնց են սաղ կանգնած նայում, տղամարդ, կնիկ, ուղակի նայելու համար են եկե։ Ու մեկը չի ասում, այս կնիկը ճիշտ է ասում։ Տաշիր սառչապետ երթուղային առանց Պետրովկայում կանգարի է անցնում, ոտքի հույսին թողնելով գյուղացիներին։ Եկել է մարզպետը, ասում եմ մի հատ տրանսպորտ, եթե մտնի ես գյուղենի շատ մեծ ծախսերի, դա կապված չէ, ասում եմ բա ինչն է խնդիրը, գնացել եմ սաղ գյուղը կայնած, նայում են մարզպետին։ Ոչ մեկ ոչ մի խնդիր չունի ես գյուղում։ Պետրովկայի խնդիրները բարձրացնող Տիկին Արևհատը գյուղի նոր բնակիչ է։ Կյանքի մեծ մասը Երևանում է ապրել, հետո ստիպված վաճառել ամեն ինչ ու իր ծննդավայր Մեծավան վերադառնալու փոխարեն նա խնդրել հաստատվել Պետրովկայում։ Շատ արդեն մերվել եմ ես գյուղի հետ, մարդիկ հարցում են՝ «Բա ոնց ես ընտելացել, կյանքում հողի չես կպել, կյանքում ասենք ոչ մի բան տենց գյուղի չեմ արել»։ Ասում եմ, գիտես մարդու մտքին որտեղ առնում, ամեն ինչ էլ անում է։ Ամուսինը մահացել, երեխաներն արտերկրում են, միայնակ է, բայց դժվարություններից չի հիասթափվում, իրեն էլ ուժեղ կին է համարում։ Ես ուժեղ մարդ եմ, բայց մինչև ամուսնուս մահանալը գիտեի թույլ եմ, բայց հետո զգացի, որ ես ուժեղ եմ, երևի երեխեքս են ուշ տալի ինձ։ Իմ մեծ տղեն զանգեց, մի օր էլի լացում էին, նոր էր հերը մահացել, մամ ասեց մի թուլացի, ու հետի միշտ իմ ականջի մեջ է։ Գյուղ եկած հյուրերն անպայման այս տնով են անցնում, հյուրասիրվում ու ճամփա ընկնում, ինքը նման մտադրություն չունի։ Հաջողություն ձեզ, տեսություն։ Համագյուղացիների առողջական հարցերը Տիկին է մանելուցում։ Երկար տարիներ մայրապետ աշխատած Տիկինը ճնշաչափը ձեռքն է առնում, երբ հարևաններն են ահազանգում։ Առողջություն չունեն գյուղի չարչարված կանայք ու խոպանից վերադարձած տղամարդիկ, ասում են։ Ընկնում են ինչ են անում, ասֆալտա, բիտոն, միտոն, այսպես աշխատում անում, տանջում, հիվանդանում գալի։ Օրենօր է բացվում, բայց Տիկին Էման արդեն հոգնել է, գյուղի հոգսերը շատ են, օգնող ձեռքերը քիչ։ Ինչ է անում, ես ագնում գոմիտարի կթափեմ, բաց կանեմ, բանում, ինչ է անում, վասեմ խաղապտեմ, բանում հարվապաս։ Գյուղի բոլոր էլեկտրասյուներին դեպի Ռուսաստան ուղևորափոխադրման հայտարություններ են, որ գայթակղում են Պետրովկայի տղամարդկանց, Տիկին Էման դեմ է, որդու ու առհասարակ տղամարդկանց խոպան մեկնելուն, առանց այն էլ գյուղը դատարկվել է, սա ևս մտահոգության առիթ է։ Մերի Կոլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրեր, Անկյուն Գումարած 3 հեռուստաընկերություն։